Մասնավոր հատվացի գործատուներն Արցախում 6-րդ համիշարունակ պետական աջակցություն կստանան, վճարված էկոմտային հարկի չափով։ Ծրագրի նպատակն է պահպանել արտակայշտատեղերն ու խրախուսել նորերի ստեղծումը։ Եկոմտային հարկը փաստացի վճարվում է պետբյուջե, եւ մենք որպես կառույց, ով նախաձեռնել է այս ծրագիրը, հաշվարկում ենք թե ինչքան են փաստացի վճարում իրականացրել աշխատակիցների համար եւ այս տեղերի պահպանման նպատակով փոխատուցում ենք այդ գումարի չափով։ Արցախի պետեկամուտների կոմիտեն Հունվարամսվա վճարվացի եկամտային հարկի համար արդեն փոխատուցում է դրամադրել 677 գործատուի, հետևարի համար ծրագրից կողտվի 819 շահառու։ Արդեն պատրաստ են ցանկերը, կնշանակվեն աճակցությունը 819 գործատուի 225 միլիոն դրամ գումարի չափով, որը առաջ կաշապwidehat ընթացքում, արդեն Գանձապետարանի կողմից ֆինանսավորված հետո ևս կփոխանցվի նրանց բանկային հաշիվներին ծրագրի շնորհիվ ոչ առևտրային կազմակերպությունները, ֆինանսավորկային կազմակերպություններն ու գրավատները, պետական մասնակցության բաժնետիրական անկերությունները, մանհեթանդիլյանի խոսքով ծրագրի դիրախում հնարավորինս շատ մարդկանց զբաղվածության ապահովումն է նպատակահարմար են գտել արտադրող եւ հատկապես շատ քաղաքացիների աշխատուժի ներգրավածություն ունեցող կարույցներին եւ գազագերբություններին աջակցելու։ Օրեսդրության վերանայման տարեսկզբից Արցախում մի շար կարտոնություններ են սահմանվել, ինչպես օկուպացված համայնքներում գործունեություն ծավալած տնտեսվարողների, այնպիսել փոխրումի չեն բիզնեսի համար։ Նարեկ Սահակյան, Արտաված Գրիգորյան, Լուրեր, Արցախ։